Paul Galian, դատականիստը Անկերտասած գործի հետ կապված կասեմ, որ մենք ծնողներս պատրաստական ենք, որպեսզի տեսնենք վերջը վերջով մեր դատարանը, դատարանը ինչ է որոշելու մեր այդ ոստիկանները մեր դեմ, որ բողը կարկել են վարչական տուգանքի, մենք ընենցավոր հետևողական ենք լինելու, բոլորս էլ բոլոր նիստերին գտնվելու ենք, ու փորձելու ենք հասկանալ, որ դատավորները իրանց ճիշտ են պահելու, թե իրականում ոստիկանների պես են պահելու իրանց, ես կարծում եմ, որ դատավորը իրան չի պահի ոստիկանների պես, կպահի արդար դատարանի պես, էլի ոնց որ այս ներկայիս իշխանությունների կամակատարը չի լինի, էլի ծառայողը չի լինի, կլինի դատարանի ծառայողը, պետության ծառայողը, ես այդպես եմ կարծում, չեմ կարծում, որ փորձելու է վարչական տուգանքի ենթարկել, փորձենք Ես կարծում եմ, որ չեն ներկայանալու, որտեվ արդեն երկրորդ դատական նիստն է, մեր ծնողներիս հետ կապված, վերջերս Բագրատ Ուզունյանին էր, էլի ոստիկանության ներկայացուցիչները չեն եկել, կարծում եմ դատարան առանց ոստիկանության ներկայացուցիչի նիստը կանի, էլի դատական նիստը կանի, չի հետաձգի, տեսնենք ընթացքներ ինչ կլինի, նիստից հետո պարզ կլինի, էլի ինչ են անելու, որոշում են կայացնելու, թե հետո են վճիռը հրապարակելու, չգիտեմ, տեղյակ չեմ։ Անկեղծ ասած չգիտենք ոստիկանությունը դիմել է դատարան, որ մեզ վարչական պատասխանատվության ենթարկի, իբր իրանց օրինական պահանջը չեմ կատարել, բայց նաև անկանցեմ անցած դատական նիստին, որ ինձ կենտրոնի ոստիկաններն էին բերման ենթարկել, ոտենց էր գրած կարծեմ հայցում, բայց ինձ բերետներն են բերման ենթարկել, ճիշտ ասած մեր պաստաբանը ուզեց այդ զապիսները, որ բերետներն են բերման ենթարկում ինձ, որպեսի դատական նիստին ներկայացնենք, կադրեր, այդ կադրերը արել։ Որ աշխատակիցն է, ասենք բերետներն են բերման ենթարկում, թե բաժնի աշխատողները, իմաստը կարում է նրանում, որ օրինական պահանջը չի ներկայացնում, և հենց վարչական տուգանքը գրվում է այդ հիմքով։ Տարբերություն բերետներն ու ոստիկանների մեջ, ես կարծում եմ, որ կենտրոնի ոստիկանությունը այնտեղ ծառայություն կատարելու չգիտեմ, չուներ ծառայություն կատարելու Մալացիա Սեբաստիանում, եթե ծառայություն կատարելու Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում, ընդդեմ ոստիկանությունը կկատարեր ծառայությունը։ Ես նկատում եմ ամբողջ խնդիրը նրանում է, որ ձեզ բերման են ենթարկել ոստիկանի օրինական պահանջը չկատարելու հիմքով, և դատական գործը հենց դրա առանցքում, այո, դրա հետ է կապված։ Օրինական պահանջը չկատարելու համար, բայց դե երևի բազմաթիվ լրատվամիջոցներ լրատվամիջոցներ են եղել այդ տեղում, պանթյոնում, Եռաբրոր պանթյոնում, որ այնտեղ մեզ օրինական պահանջ չի էլ եղել, որպես այդպիսին, որպեսզի ասեն, խնդրում ենք տարածքը ազատել, կամ ինչ-որ այդ ռուպերով խոսալ, բարձրախոսով հայտարարել, որպեսզի տարածքը ազատել, մենք խանգարում ենք, այս նման բան չի եղել, ու չգիտեմ հրահանգը ով տվեց, նրա դեռ մինչև հիմա իրանք էլ չեն իմանում։ Արարեսները շարունակում են, թե այս պահին վերջի արարեսումը արել։ Վերջի առերեսումը եղել է մեր ծնողներից Գայանե Արզումանյանի հետ, Հայկաս, չգիտեմ, այդ բերետների հրամանատարի մարտակի, ու դրանից հետո առերեսում չի եղել, մենք ծնողներս ենք այս պահին ցանկացել, որ դադարեցնենք առերեսումը, քանի որ ոնց որ մի բան այն չի կատարվում քննչական կոմիտեում, կոնկրետ գործը ուղղությունը թեքում են։ Շատ կարևոր է դա։